Հայաստան Արցախ երթուղին առայժմ փոփոխ է։ Արցախի ներքին գործերի նախարարությունից տեղեկացնում են միջպետական մայրուղու Շուշի, Բերձոր, Գորիշ ճանապարհը երկկողմանի բաց է։ Այս կադրերում այսօրվա շարժն է Լաչինով դատարկված Բերձորով։ Հայկական մեքենաների երթևեկությունն ապահովում են ռուս խաղաղապահները։ Բերձորի միջանցքը այս պահին երկկողմանի բաց է՝ դեպի Արցախի Հանրապետություն մուտք գործող և Արցախից դեպի Հայաստան ելքի այդ անվտանգությունն ապահովում է ռուսական խաղաղապահ զորակազմը։ Բերձորի միջանցքը կգործի այնքան ժամանակ, մինչև այլ ընդհանրային ճանապարհով թույլ տվություն կլինի, որպեսզի արդեն անցնենք այդ ճանապարհով։ Ենթադրվում է, որ սեպտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում կտեղափոխվենք նոր ճանապարհ։ Այսօր Արցախի հանրային հեռուստաընկերության հետ զրույցում հայտարարել է Արցախի տարածքային կառավարման նախարարը։ Այդ երթուղով երթևեկությունը կսկսվի այն բանից հետո, երբ ռուսական բոլոր բլոկպոստերը կտեղափոխվեն այնտեղ, և ժամանակավոր 4-7 կիլոմետրանոց հատվածը պատրաստ կլինի, որի մի մասը արդեն ասֆալտապատ է և մոտորես կավարտի։ Օգոստոսի 25-ն էր վերջնաժամկետը։ Ադրբեջանը պահանջել էր Լաչին, Աղավնոս, Սուս համայնքները հանձնել, Հայաստան-Արցախ երթևեկությունը կազմակերպել նոր միջանցքով, որի շինարարությունն իրենք ավարտել էին, իսկ հայկական կողմը աշխատանքներն սկսեց Բաքվի պահանջի հրապարակման օրերին։ Նոր միջանցքը պատրաստ կլինի Գառնանը, խոստանում են Հայաստանի իշխանությունները։ Մինչև այդ Արցախի ու Ադրբեջանի շինարարները Աղավնո-Բերձորը շրջանցող շուրջ 5 կիլոմետրանոց ժամանակավոր ճանապարհն են բարեկարգում։ Ռուսները բնականաբար կային, կոմենդատուրայի տղեկն էին, մեկերվանները, մեր ոստիկաններն ու MKS-ը։ Այդա Բալիկյանը Բերձորից 3:00 է դուրս եկել, նա հենց ճանապարհի վրա քաղաքի կենտրոնում խանութ ուներ։ Գիշերը ժամը 10-ին դուրս ենք եկել, հիմա կորնի ձորում ենք, որոշ բաներ հավաքեցինք, այսինքն մեծ մասը հավաքեցինք, որոշ բաներ մնացին, խանութս այլանդակեցինք եկանք։ Ասում է, երեք մինչև երեկո ադրբեջանցիների չեն տեսել։ Այսօր արդեն մի քանի աղբյուրներից տեղեկացանք, ադրբեջանցիները Բերձորում են, Աղավնոյում են, քաղաքացիական հագուստով շրջում զննում են արդեն իրենց դարձած բնակավայրերը։ Լաչինի մարքեզində իրենլիարը դեմին յումրուղումուս։ Ադրբեջանական լրատվամիջոցներն են տեսանյութ տարածել, որտեղ մի բեռնատար է թափքում երկաթե բրունցք։ Վերջին պատերազմի իրենց խորհրդանիշը, որ տեղադրել էին նաև Քարվաճառում, հիմա էլ Լաչինում են պատրաստվում կանգնեցնել այդ բրունցքը։ Իսկ Բերձորից, Աղավնոյից տեղահանված հայերի մի մասը դեռ տանիք է փնտրում։ Ու սենց մնացել ենք շիվար, որ հիմա էլ նորից տուն ենք մանկյան, որ տուն գտնենք, ապրենք։ Այդա Ասատրյանը ցույց է տալիս Աղավնոյից դուրս բերած իրերը, քայլում է, գետնին շարված կապոցների ու արկղերի ծայրը չի երևում։ Այս հենց էս կողմի վրա լրի մեր իրերն են։ Տիկին Այդան ամուսնու Միասնիկ Մաթևոսյանի հետ ամենավերջինն են դուրս եկել գյուղից, տուն չէին գտնում և մինչև հիմա էլ չեն գտել։ Տանգույքը, անասունները Սյունիքի տարբեր գյուղերում են, իրենք էլ գիշերում են անորոշ հասցեներում։ Որտեղ էլ քնում ես, ես իմ, ինչ թվեր են ասում, գնում են Հարաբաղից եկած ենք, ինչ գիտեմ, ինչ գումարն է ունենք, տների վարձերը ես իմ 100-ից պակաս չեն ասում, մարդուկ են ասեն, տանա դուս եկ քինը, քինը որտեղ ուզում ես ապրի, դա գիտում չեմ, ուղեղում տեղավորելու շատ դժվար է, ուղեղում տեղավորես դա։ Բնակարանի գնման հավաստագիր Արցախի իշխանությունը խոստացել, բայց դեռ չի տվել։ Այդ սերտիֆիկատի հետ մեծ հույսեր չունեն։ Ասալ են տալու են, դե այդ սերտիֆիկատ երբ կտան, դա արդեն հարց է։ 23 տարի Աղավնոյում ու հիմա ոչ մի տեղ, հեշ չէ, Այդա Ասատրյանն ասում է, չգիտեն, թե որ ծայրից սկսեն այս մի նոր կյանքը։ Չգիտեք ինչ ենք անելու, չէ, դել արդեն ստիպված մնացանեք օդում։ Ամուսինը 10 տարի Աղավնոյի գյուղապետն է եղել, 52 սիրուն առանձնատների բացում ինչ շուքով էր անում։ Իմ ձեռով լենթը կտրել, իմ ձեռով բաժանել ժողովրդին։ Այսօր ինձ համար շատ ցավալի է։ Այնտեղ են ծնվել իմ 4 երեխաները, նրանց երեխաները դառնանում է Միասնիկ Մաթևոսյանը։ Վերջին օրը Աղավնոյի վերջին ընտանիքում խորոված են արել, գերել, հեռացել, ամենածանրը… Որ չեմ տեսնալու այդ, չեմ ապրելու այդ…